LG-ն և Aray ընկերությունը ներկայացնում են օդորակիչների ամենաթեժ տեխնոլոգիան։ LG-ի V-Inventor և Titan օդորակիչները նախատեսված են սառեցման հզոր մակարդակ ապահովելու համար և շատ նորաձև են։ Դրանք արդեն հասանելի են հայաստանյան սպառողի համար։ Մեծ պատիվ է գտնվել այստեղ և ներկայացնել LG-ի վերջին սերնդի օդորակիչները։ Հայաստանի Հանրապետության կլիմայական պայմանները պարտադրում են զովացման ու տաքացման լավագույն համակարգեր ձեռք բերել, այսինքն դուք հուսալի առաջատար օդորակիչների կարիք ունեք, որոնք կապահովեն ցանկալի ջերմաստիճան թե ձեր բնակարանում և թե գրասենյակում։ Գնաճի ու էլեկտրաէներգիայի առկա ծախսերի պայմաններում LG-ի նոր սերնդի օդորակիչները կփոխեն խաղի կանոնները և մենք կգրավենք առաջատարի դերը շուկայում։ Օդի մաքրման ու զտման տեխնոլոգիաների շնորհիվ այս նոր օդորակիչները վնասազերծում են օդը մանրէներից, կանխելով բորբոսի ու բակտերիաների առաջացումը։ Հակաալերգիկ և վիրուսապատ ֆիլտրը վերացնում է ալերգիան և տարբեր վիրուսներ, երակի ֆիլտրը նվազեցնում է ալերգիայի ախտանիշներն ու հեռացնում տհաճ հոտը, իսկ պլաստմասե ֆիլտրը չեզոքացնում միկրոսկոպիկ աղտոտիչները, փոշին, ինչպես նաև բացիլներն ու կենդանիների մազերը։ LG-ի նվաճումները բազմազան են, իսկ Titan կոչվող այս հրաշալի սարքը կարող է սառը օդը տարածել մինչև 10 մետր հեռավորությամբ, ինչը բացառիկ է ոլորտում։ Քառակողմ կլանման համակարգը ապահովում է սառը օդի արագ տարածումը սենյակի բոլոր ուղղություններով, իսկ գերազանց դիմացկունության շնորհիվ դիմակայում է ծայրահեղ ջերմաստիճանի։ LG-ի նոր սարքը նաև պայքար է մղում կոռոզիայի դեմ և տարբեր զտիչների շնորհիվ հիանալի հոգում մեր առողջության մասին։ Արդեն վաճառքում կլինի Aray ընկերության բոլոր վաճառասրահներում նոր սերնդի LG օդորակիչները, որոնք բավականին տարբերվում են շուկայում առկա համանման մնացած օդորակիչներից իրենց որակական հատկություններով։ Այս արտադրատեսակը Հայաստանում առաջի անգամ որ ներկայացվեց, դա առաջինն էր նաև ԱՊՀ երկրների շարքում։ Բարձր տեխնոլոգիայի շնորհիվ ապահովելով օդի բարձր որակ, նոր սերնդի այս օդորակիչները նաև նվազեցնում են էլեկտրաէներգիայի սպառումը, ձմռանը մինչև 66, ամռանը 57%։ Կոմպրեսորը նախատեսված է շահագործել 24 ժամ շարունակ, գործում է անաղմուկ։ LG-ի նոր սերնդի օդորակիչները նաև շատ հեշտ է տեղադրել։ Ալինա Օրդյան, Արտակ Ղևոնդյան, Լրաբեր։